Կորաշկ նամենոր ուղերցների շարք, երբ խոչնդոտը օրհնություն է դառնում։ Սիրելի բարեկամ, Տեր Աստծու հետ ընթացքը երբեմն անկանխատեսելի եւ զարմանահրաշ, թեև նա խոստանում է միշտ մեր կողքին լինել եւ օգնել մեզ, երբ մենք հայտնվում ենք ծանր իրավիճակներում, դժվար է նախորոք իմանալ, թե ինչպես եւ երբ է նա օգնելու։ Իսրայելի ժողովուրդը դա զգաց Եգիպտոսից եւ ստրկության տաժանակիր կյանքից ազատվելու ժամանակ։ Աստված խոստացել էր նրանց առաջնորդել դեպի ավետյաց երկիր։ Նրանք արդեն ճանապարհ էին ընկել եւ կանգնել էին մի անհաղթահարելի թվացող պատնեշի առջև։ Դա հեշտ հաղթահարելի մի խոչնդոտ չէր, այլ հենց ծովն էր խանգարում նրանց ընթացքին։ Այսպիսով ժողովուրդը հայտնվել էր փակուղում, մի կողմից ծովներ, որը նրանց թույլ չէր տալիս առաջ ընթանալ, իսկ մյուս կողմից եգիպտացիների բանակը, որ պատրաստվում էր հարձակվել նրանց վրա։ Աստվածաշնչյան այս պատմությունը կարող եք ծանոթանալ Ելից գրքի 14-րդ գլխի 9-16 հատվածում։ Սակայն Աստված միջամտեց Մովսեսի միջոցով եւ ծովը բաժանվեց երկու մասի, միջանցք բացելով Աստծու ժողովրդի Եգիպտոսից դուրս գալու համար։ Այնուհետև ծովը կրկին փակվեց, խորտակելով Փարավոնի զորքը, որն անմտորեն փորձում էր հետևել այն ուղուն, որով անցնում էր Աստծու ժողովուրդը։ Այսպիսով անհաղթահարելի թվացող խոչնդոտը օրհնություն դարձավ Աստծու ժողովրդի համար։ Ծովը, որը խոչնդոտ էր ազատագրության ճանապարհին, դարձավ այն միջոցը, որով Աստված փրկեց նրանց, խորտակելով թշնամական զորքը։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, մի վախեցիր քո կյանքի դժվարություններից ու քո ճանապարհին հանդիպած խոչնդոտներից։ Աստված ոչ միայն ի վիճակի է օգնելու քեզ հաղթահարելու դրանք, այլև այդ արգելքները ի վերջո կարող են նույնիսկ օրհնություն դառնալ քեզ համար։ Աստված զարմանահրաշ Տեր է, այնպես չէ՞։ Անկասկած մեր կյանքի բոլոր խոչնդոտներին դեմ հանդիման բախվելիս ես եւ դու կարող ենք վստահել նրան։ Աղոթում եմ, որպիսի Աստված օրհնի քո օրը եւ քո կյանքի դժվարությունները փոխակերպի ու դարձնի իր ուղարկած օրհնությունները։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես եւ Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս սիրով եւ աղոթքով Արման Մանուկյան։